Այսօր հունվարի 29-ն է եւ բանակի տոնի կապակցությամբ եւս մեկ անգամ մեր ժողովրդին շնորհավորում եմ եւ կարծում եմ, որ համաժողովրդական պայքարի, համաժողովրդական աշխատանքի արդյունք է բանակի ստեղծումը եւ ցանկանում եմ, որպեսզի յուրաքանչյուրս հպարտություն ապրենք բանակով, որը որ անընդհատ կատարելագործվող է, անընդհատ զարգացումը իր ապահովում է եւ այսօր էլ բանակ իր զարգացումը ապահովում է եւ գիտեք չէ, որ շուրջ 3.5 ժամ աշխատեցինք, ես քանի որ հիմա պաշտոնիչ եմ, պահեստազորում եմ գտնվում եւ այսքան լարված, բայց համատեղ քննարկման հաճելի աշխատանքի տպավորություն ես չէի ստացել վաղուց։ Ինչ վերաբերում է ուրեմն տեղեկություններին, իհարկե որոշակի տեղեկություններ նաեւ լրացվեցին տարբեր օղակներում եւ ռազմաքաղաքական եւ օպերատիվ մարտավարական եւ մարտավարական օղակներում, որը որ հետագայում հիմք պետք է հանդիսանա հանձնաժողովի աշխատանքի համար, հանձնաժողովի աշխատանքի մեծ մասը պետք է փոխանցվի պաշտպանության նախարարությանը եւ հանձնաժողովի, այսպես փորձագետների եւ հանձնաժողովի նախագահի հետ միասին այդ ուղղությամբ համապատասխան աշխատանք պետք է տանեն, չնայած նրան, որ ես համոզված եմ, որ պաշտպանության նախարարության ղեկավարությունը այսօր 2020 թիվն է, չէ՞, 2016 թվականից բավականին անցել է եւ իրանք իրենց հետեւական աշխատանքը կատարել են։ Եթե ձեզ հետաքրքրում է այն եզրահանգումները, որոնք որ նախկինում եղել են եւ բանակը, որը իր խնդիրը, իր արժեք դրված խնդիրը կատարել է, փոփոխվել են ձեր համոզմունքները տեղի ունեցածի եւ ձեր կատարած վերլուծությունների։ Ես եւս մեկ անգամ պնդում եմ իմ եզրահանգումները, իմ տպավորությունները չեն փոխվել, բանակի իր արժեք դրված խնդիրը կատարել է և դեռ ավելին մեր բանակի հրամատարական կազմի, զինծառայողների, նրանց ինտակաների, հերոսությունների շնորհիվ մենք կարողացել ենք հասնել նրան, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության գործողությունները Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի հրամանատարության հետ համագործակցության եւ աջակցության շրջանակներում կարողացել են հասնել նրան, որ մարտական գործողությունները կանգնեցնեն։ Մենք եզրահանգումներ ենք կատարել մի քանի այսպես հարթություններում, ռազմաքաղաքական հարթությունում։ Մենք այն եզրակացության ենք եկել այն ժամանակ, որ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության զինված ուժերի ղեկավարությունը եւ նրա բոլոր օղակները ի վիճակի են խաղաղ պայմաններից պատերազմական ժամանակահատվածի անցնելու, որովհետև այդ ամենը տարիների ընթացքում փորձարկվել են տարբեր, օրինակ շանթ 2015 զորավարժություններով։ Սա մեկ։ Երկրորդը, ուրեմն զինված ուժերի զարգացումը, որը մենք իրականացրել ենք մի քանի փաստաթղթերի, զինված ուժերի զարգացման, սպառազինության եւ ռազմական տեխնիկայի զարգացման, եւ նաեւ առաջի գծում այն դասավորվածությունը, որը որ կա, այսպես ամրագրված եւ լրացված ինժեներական սարքավորումներով, ապահովում է ժամանակակից համազորային այ ադրբեջանի կողմից նմանատիպ հարձակումների ժամանակ մարտական գործողություններ վարելու, ելնելով իրադրությունից։ Զինված ուժերի պատրաստությունը, սա արդեն օպերատիվ մարտավարական օղակում եւ մարտավարական օղակում հրամանատարական կազմը, իրենց ենթականները, նրանց բարոյահոգեբանական մակարդակը, զինված ուժերի պատրաստության համար ուսումնանյութական բազան ապահովում է գործողություններ վարել ոչ միայն վարտավարական, այլ նաև այլ օղակներում, եւ դա երևացել է ուրեմն զորամասերի եւ ստորաբաժանների հրամանատարական կազմի եւ զինվորների գործողություններով, նրանց քաջագործություններով, նրանց հերոսություններով ամրագրված, բայց մենք պետք է հասկանանք հետևյալը, դա մեկ օրում չի լինում։ Եթե 2016 թվականին անզնուրած կռվել է Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակը, ապա դա տարիների ընթացքում, տասնյակ տարիների ընթացքում ձևավորված պատրաստության, ուսուցման եւ դաստիարակության ավանդույթների հիման վրա է ձևավորված։ Եզրակացությունը սա է։ Իհարկե մենք քննարկել ենք, եղել են տարբեր նաև բացթողումներ, տարբեր
տարբեր բաստողումներ եւ տարբեր թերություններ։ Ասացեք, տեսնեմ մի աշխատող մարդու, որը որ սխալներ թույլ չի տալիս։ Եվ երկարատև իմ աշխատանքի ընթացքում պաշտպանության նախարարությունում ես միշտ այսպես եմ ասել, սխալ ունենալը եւ այդ սխալները վերացնելը դա մեծ թերություն չէ։ Սխալ ունենալը, բայց չվերացնելը դա նման է մարտի դաշտում զորքը անտեր թողնելուն։ Ճակատագրական սխալներ չեն եղել, ես կարծում եմ, որ հանձնաժողովի հետ քննարկում ենք, բաց այսպես ջեր մենք երական մտնոլորտում քննարկումներ կատարեցինք եւ այդ քննարկումների արդյունքում հանձնաժողովը իր եզրակացությունները կանի։ Ես եկեք առաջ չընկնենք, եզրակացությունները կլինեն եւ հասարակության համար, եւ եզրակացությունների զգալի մասը նաեւ գաղտնի են, պետք է բանակի հրամանատարությանը։ Գիտեք, ժամանակին բաց թողումների համար Արցախի Հանրապետության ղեկավարությունը եւ Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի ղեկավարությունը որոշումներ ընդունել են եւ համապատասխան կարգապահական այսպես գործառույթներ են իրականացրել՝ տուժեր պաշտոններից ազատել եւ բացի դրանից նա իսկ ինչ վերաբերում է ասենք այլ խնդիրներին, կարծում եմ, որ հանձնաժողովը ինքը պետք է որոշի, ես ուղղություն չեմ կարող տալ հանձնաժողովին, բայց հանձնաժողովի կարծում եմ գործառույթների մեջ չէ, էլ ինչ որ խոսվել է վարելիքի պակասի մասին, տեխնիկայի մեջ խոսվել է հրամանատարների բացակայության մասին, ներքին եւ ոչ այսպես հետախ եւ չարձագանքելու մասին, ընդհանուր առմամբ պայմանավորված տարածքներ զիջելու մասին։ Ուրեմն եզրակացությունների մեջ դա բոլորը կա եւ ես նախորդ կարող եմ ասել հետեւյալը. Զինված ուժերի հրամանատարական կազմը ղեկավարման համակարգը իր պարտականությունները իմացել է, իր պարտականությունները իրենց այդպես միջոցառումների գործառույթների շրջանակներում իրականացրել է։ Զինված ուժերը նյութատեխնիկական ապահովման շրջանակներում, ես նկատի ունեմ տեխնիկական ապահովում, նյութական ապահովում, վառելիքակսուկային նյութեր, որևիցե մի խնդիր չի ունեցել։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ հավաստիացնել, եւ եթե ասենք ավելի ցածր մարտավարական օղակներում որոշակի բաց թողումներ եղել են, դա գալիս է պատերազմական գործողությունների դժվարություններից, առանձնահատկություններից եւ դաժանություններից, որպեսզի մենք գնահատական տանք, ով ինչ պաշտոնի ուզում է լինի։ Եթե մեզանից յուրաքանչյուրս կներեք, այդպես պետք է ասեմ, մարշալել լինի, մենք գնահատական կարող ենք տալ այն ավակ լեյտենանտի, կապիտանի, սերժանտի եւ զինվորի տեսանկյունից, որը որ առաջի գծում մարտական գործողություններ է վարել, գտնվելով հակառակորդի, ասենք, եւ հոգեբանական եւ կրակային ճնշման տակ, բայց պատվով իր արջև դրված խնդիրը կատարել է։ Ինչ խնդիրներ են գունեցել, այսինքն դուք ասում եք, այս խնդիրը չի ունեցել։ Ես հիմա ձեզ ուրեմն եկեք սահմանափակվենք նրանով, որ ես այսօր ներկայացել եմ եւ իմ տեղեկությունները համապատասխան տվել եմ հանձնաժողովին, հանձնաժողովը թույլ տանք, որպեսզի աշխատի։ Մենք հասկանում ենք, չէ, որ ինչ տեղեկությունների, ինչ կառույցի գործողությունների մասին է խոսքը գնում, ռազմական այդ կառույցը իր գործունեությունը հիմնականում ծավալում է գաղտնիության այսպես սկզբունքի շրջանակներում։ Երբ որ հակառակորդն է ուզում ինչ որ բացել, ինչ որ բաներ ասել, որոնք որ նաև գաղտնիություն են պարունակում, հասկանալի է, չէ՞, հակառակորդը։ Բայց ես իմ համար անհասկանալի, երբ որ մենք ուզում ենք ինչ որ գաղտնիություն բացել եւ դա թեկուս կներեք, ես չեմ ուզում, որպեսզի մենք դա նաև շահարկում դարձնենք, բայց որոշ մարդիկ կարող է ուզենան եւ շահարկում դարձնել։ Դրա համար սրանով եզրափակում։